Առողջապահության համաշխարհային կազմակերպության կանխատեսումների համաձայն արդեն հաջորդ շփատ աշխարում կորոնավիրուսով վարակվածների թիվը կհասնի 10 միլիոնի, այս պահին այն հạtել է 9.4 միլիոնի շեմը, զոհերի թիվը մոտենում է 6 միլիոնին։ We expect to reach a total of 10 million cases. Ակնկալում ենք, որ հաջորդ շաբաթ մենք ունենանք 10 միլիոն վարակակիր։ Սա ստապ հիշեցում է այն բանի, որ չնայած մենք շարունակում ենք պատվաստանյութի եւ բուժող դեղորայքի volvimento ուսումնասիրությունները, ու մենք պատասխանատվություն են կրում, որเปզի մեր ունեցած գործիքակազմով անենք հնարավորը հիվանդացությունը նվազեցնելու եւ մարդկանց ցանկերը փրկելու համար։ Հայտարել է առողջապահության համաշխարհային կազմակերպության ղեկավար Թեոդրոս Գեբրեստուսը։ Պատվաստանյութի բաց գործան պայմաններում կորոնավիրուսի վարակի տարածումը կանխելու ամենաօրսունավետ գործիքակազմն առայժմ մասնագետների cbind մակներն են սոցիալական հեռավորությունը ձեռքերի հաճախակի ախտահանումը ամենալավատեսական գնահատականների համաձայն վարակի դեմ դեղամիջոցը կարող է պատրաստ լինել միայն տարևերջին համաճարակների դեմ պայքարի որ կհնարավոր կլինի բավարարել ամենասեղմ ժամկետներում մեկ տարվա ընթացքում իրատեսական է ըստ մինչև 4 միլիոն չափաբաժնի արտադրությունը Ռոյթերսի զրույցում հայտարարել է առույցի ներկայացուցիչ Ջեյմս Ռոբինսոնը։ Մինչ այդ վարակի բռնկման 6 ամիսների ընթացքում տասնյակ երկրներ բախվում են համաճարակի երկրորդ ալիքին, ամերիկայում, որը հիվանդացության ու մահացության ցուցանիշներով ավելի քան 2.3 միլիոն վարակակիր եւ 421 000 մահվան դեպք Աջին աշխարհում մի շարք նահանգների իշխանություններ ստիպած են վերականգնել հակահամաճարակային կոշ սահմանափակումները, վտանգավոր գոտի են համարվում մասնավորապես Ալաբաման, Արկանซասը, Աริզոնան, Ֆլորիդան, Հարավային Կարոլինան, Հյուսիսային Կարոլինան, Թեքսասը, Վաշինգտոնան, Հյուտան։ Վաշինգտոնի համասարանի կանխատեսումներով հոկտեմբերին միաթյալ նահանգերում կորոնավիրուսի հետևանքով մահվան ցուցանիշը կարող է հասնել 180 հազարի, ցակայն ըստ հետազոտության, եթե բնակչության 90 5%-ը։ Պաշտպանիչ դիմակներ կրի։ Հնարավոր կլինի պրկեր, ոչ միայն աշուն փրկել ոչ միայն 40 հազար մարդ ու կանք, այլ նաև երկրի տնտեսությունը։ Միացանանգներում չնայած համաճարակային ամբարեն պատկացտյանը քննարկում են մի շարք եվրոպական եւ այլ երկրների հետ սարքանները ցածելու հարցը։ Այս մասին հայտարել է Պետկարտուղար Մայք Փոմփեոն, համոզմունք հայտնելով, որ առաջիկա շփատներին կունեն անլուծում։ Եվրամիությունն արդեն Հուլիսին կարող է փորձել ցածել արտաքին սարքանները համա հարակային վերահսկելի իրավիճակ ունեցող երկրների համար Դաշնքի Գրեթը բոլոր անդամները շեշտակի ցուլացրել են շփափատներ տևած կարանտինային միջոցառումները։ Զուգահեռաբար սակայն մեծանում է համաճարակի երկրորդ ալիքի վտանգը։ Գերմանիայում վերջին օրերին նոր վարակակիրների թվի աճը արձանագրվում երկրի արեմուտքուն վարակի սرընթաց տարածման պատճառով շուրջ 360.000 բնակիչներ կրկին երկշաբաթյա կարանտինի են ուղարկվել։ Պորտուգալիայի իշխանությունները եւս հայտնում են վարակի նոր օջախների հայտնաբերում նաբերման մասին Իսպանիայի մայրաքաղաքի իշխանությունները փակել են ավելի քան 4 տասնյակ ծերանոցներ, որոնցում անցած օրերին վարակի նոր բռնկումներ են արձանագրվել։ Իտալիան, որը Եվրոպայում համաճարակի ամենաշատը տուժած երկրներից է, հաստատվել է 122 նոր դեպք։ Միլանի բժշկական համասարանի պրոֆեսոր Մաուրիցիո Չեկոնիի խոսքերով երկին առաջին ալիքը լիովին չհաղթահարած պատրաստվում է երկրորդին, մասնավորապես աշխատում են երկու առանձքային ուղցան վարակի տարածումը զսպելու մասնավորապես Հիվանդանոցային միջավայրում եւ վերակենդանացման բաժանմունքներում հիվանների թվի կտրուկ աճ դուր չտալու